Ի դեպ, 2025 թվականին Հայաստանում կատարվել է 40 722 հանցագործություն։ Հայաստանում սիրո և համերաշխության մթնոլորտ է տիրում, բացառիկ մթնոլորտ։ Այո, սպանում են, թալանում, դանակահարում են, իսկ ոստիկանները համերաշխ կերպով ձերբակալում են ընդդիմադիր պաշտոնյաների, հոգևորականների, պարզապես քաղաքացիների, արդեն դպրոցականների։ Դատավորները համերաշխ կերպով նրանց տանում են կալանքների։ Դատախազը, արդարադատության և ՆԳ նախարարները համերաշխորեն չեն նկատում ՔՊԱ-ականների հանցագործությունները։ Հակակոռուպցիոն կոմիտեն համերաշխորեն չի նկատում ՔՊԱ-ականների կոռուպցիան։ ՔՊ թիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ համերաշխորեն հրաժարվում է մեր պատմական հիշողությունից, Արցախից, Արարատից, Ցեղասպանությունից։ Այ սա իրական համերաշխություն է, որի մասին կերազեին մեր թշնամիները, որոնց օգտին էլ հենց աշխատում է։ Իսկ 40 հազար և ավելի հանցագործությունները խոսում են հենց անհանդուրժողականության, կրիմինալ միջավայրի, իշխանության հանցավոր անտարբերության մասին։ Ի դեպ, նշենք, որ 2017 թվականին հանցագործությունների թիվը եղել է 20 285, իսկ 2007 թվականին 8428։ Հետևությունները թողնում ենք ձեզ։